Շատ շատ տգեր, նիհար տգեր, ու բոլոր երիտասարդությունը, նույնիսկ մեծերը, կուզեին նմանվեին իրան, իրա հերոսներ խաղալուց, դեմ ժամանակ թատրոն էր միա, Գյումրի թատրոն. Мой сосед – ваша копия. Все его путают с вами. И знаете, ваши поклонники его замучили. Замучили? Ну да, на улице останавливают, автографы просят. Надоели. Скажите ему, пусть спокойно раздает автографы. Хоть половину нагрузки с меня снимет. Эду инга гидер лав кримонел. Ебор кример анума эс шад медзамес терасандер апшац. Асуми, фрус эдиш кримесан, эдиш лав эс гирбарац дел. Ինք ասում էր, չեմ ասվան, դուք չեք տեսնի։ Եթե չմտնի մեկը թատրում, որ ասես թե ախ ինչ լավ է ես հայ եմ, ես անեք պապազն, հրաց չէ, որ չմտնի, ախ ասես թե ախ ինչ լավ բան է թատրում է, կամ չմտնի մեկ ուրիշը, որ լրջացնում է կեզ, ասում ես թե ինչ լուր տեղ է թատրում է, կամ չմտնի մեկը, որ մի քիչ տխրում ես թե, բա ես ինչ տխուր է, ինչ անհաջող ես մարդը։ Եվ որ կնում էինք մի տեղ, ինքը սիրում էր ժողովրդին։ Ես մեկ դերասաններ ունենք, որ հիմա էր, որ տեղը կալիս են մեզ երը խոսում են, դե լավ է լիկը, գորոս, բա, այսպիս, բա, եթե, ասեմ, եթե մտնում էինք մի հատ կաֆե կամ ռեստորան նստելու, ինքը սիրում էր նստել ժողովրդի մեջ, իսկ շատերը առասարակետ տիպի մարդիկ, միշտ փախնիկը, բանկետնի, բա։ Իրան ճանաչում էր ուզբեկը, թուրքը, վրացին, բոլոր ազգերը իրան ճանաչում էին։ What a lovely red shirt. В красной рубашке это профессор Хачикян. Աս Տյումենում ծառայում էր, 4000 կիլոմետր, մենք մեկենայով մեր դերասանի վրա ընկերոջ հյուրայի հետ գնացինք մինչև Տյումեն, իմ վարորդական իրավունքը եղել է իմ ու իրա նկարը։ Знаешь что, я тебе умный вещь скажу, но только ты не обижайся. Когда мне будет приятно, я так довезу, что тебе тоже будет приятно. Մեկը պատմեց, թե ինչպես իր ընկերը առաջ գնում է, վախզելով գնում, ասում է, ուր ես գնում։ Ընկերոջը ասում են, ստադիոն, ասում են, չես գնում ստադիոն, դու ֆուտբոլ չես սիրել, միշտ զզվիս կետ ֆուտբոլից բախոս, դու չէ ինչ ֆուտբոլ, ասում են, Ֆրունզիկ Մկրտչյանն ընդեղ է, այդպես սիրվել է ինքը։ Ես մի տեսակ անարմար եմ զգում, ինձ թվում է, որ ամբողջ կյանքում շորեր եմ հանել, հակել, ինչու, չեմ հիշում։ Սովորում էի ազնվականության ինստիտուտի համազգեստ հակա, բայց ինչ սովորեցի ոչ ինչ չեմ հիշում, հետո ամուսնացա ֆրակ հակա, հետո խալաթ հակա, բայց սարածս կինը զալուր էր, շատ վատն էր, ինչու ամուսնացա, ոչ բան չեմ հիշում, ինչ որ ունեի, քամուն տվեցի, հագնում էի, մոխրագույն բաշկոն էի հագնում ու շեք վարտիք, ինչպես սնանկացա, չնկատեցի, հետո ծարայում էի արքունական պալատում, համազգեստ հակա, կոկարդով գլխարկ, պալատի բոլոր փողերը վարնեցի, բանտարկյալի զգեստ հակցրին, հետո հակա այս, և այդ ամենը ոնց որ երազում լիներ, ծիցաղելի է, չէ։